Բարի լույս ժողովուրդ ջան, մտածես մի վարքյանով մի հատ բան նշեմ էլի։ Առաջ հանկարծ մեր երկրի ղեկավարը ինչ-որ մի տեղ էր գնում, մոտ մի ամիս առաջ խոսակցություններ, որ գնալու ենք, սենց, ֆլան, ֆստան, ցմպապայով ղրգմեինք, ցմպապայով ընդունում, ու երևի մի կես տարի այդ մասին խոսում ու մարսում, թե ինչեր անդե խոսե, ինչ պայմանավորվածություններ եւ այլն եւ այլն։ Ու չմոռանանք այն պահը, որ այդ տարին մի անգամ այդ հանդիպման ժամանակ, ասենք, հասցնում էր քներ, հա, ռոլին գործի ժամանակ, հանդիպման ժամանակ քներ, էշի տնկածը։ Էլ չեմ ասում այն մասին, որ ինչ որ նազիկ տազիկներ, ինչ որ տաջիկներ, ասենք, մատ էին տապալի վրան, էլի։ Իսկ հիմա ուշադրություն դարձրեք, ինչքան հանդիպումներ ունենում Նիկոլ Փաշինյանը։ Ասենք, մարդը գնում է մի երկրից չվերադարձածում գնում է մյուս երկիր, սա ինչի մասին ասում։ Սա ասում է նրա մասին, որ իրեն վստահում են։ Սա ասում է նրա մասին, որ նա վստահելի գործընկեր է, խելացի գործընկեր է, որի հետ պատրաստակամություն են միշտ ցուցաբերում հանդիպեն։ Ու ես մի բան էլ ավելացնեմ, հա, ասենք, եթե երկրի ղեկավարը ուզում է ինչ-որ մեկի հետ հանդիպի, եթե շատ քիչ է։ Նրանք էլ պետք է ցանկություն ունենան հանդիպեն քո երկրի ղեկավարի հետ։ Իսկ եթե նրանք ցանկություն են հայտնում հանդիպեն թե շաբաթը մեկ, դա ասում է ձեր ղեկավարի մասին։ Հասկացաք։ Սա ինչի համար եմ ասում, որպեսզի TikTok-ներում, Telegram-ներում, թափթփները, փալասները, որ դուրս են գալիս կամ եթերներ են հրավիրում են դաշնակ, մաշնակ, դրանց ներկայացուցիչներին, որ եթերներ են հրավիրում ու սկսում են շեշտ դուրս տալը, իգիտություն ձեզ, որ ժողովուրդ հապուս չի, ժողովուրդ ամեն ինչ շատ լավ գիտակցում ու տեսնում է։ Մենակ ձեր ցանկությունը հանդիպման, դա 0 է։ Պետք է մյուս կողմն էլ ցանկություն ցուցաբերի քո հետ հանդիպելու, իսկ ձեր առաջնորդների, ձեր պապաների հետ ես նման բան չեմ տեսել, չեմ նկատել։ Եթե եղել է նման փաստեր, ներկայացրեք, խնդիր չունեմ, բայց վստահ եմ չեք գտնի։